Դե, ամեն ինչ պատրաստ է։ Մենք պատրաստ ենք, բայց ոնց հասկացանք ամեն ինչ այնպես, ինչպես պատկերացնում էինք։ Այսինքն, այս վերջի շրջանում Հայկին շատ է օգնել, իմ կյանքը շատ է փրկել։ Բայց եթե այդ գումարը տալու քո միակ պայմանը է դա, որ դու իմ հետ գաս, ապա ես չեմ վերցնի այդ գումարը։ Այնպիսի տպավորություն է, որ ուզում ես փակես ինձ սենյակում ու թույլ չտաս, որ ինչ-որ մեկի հետ շփվեմ։ Դա այդպես չի անում։ Ինքան էլ լավ օրինակ չեմ ծառայել իհարկե, բայց դու էլ ինձ ոնց որ լավ թաքցնել գիտես։